Գյումրու Բրուտյանի անվան 4-րդ երաժշտականի շենքը 1970-ականների տիպային կառույց է։ Ավելի քան 50 տարի շենքը շահագործվել է, երբեմն մասնակի նորոգումներ են եղել։ Հենց այս շենքի բազայի վրա նախատեսվում է կառուցել Գյումրու դասական համերգային նոր դահլիճը։ Մեր դահլիճը կարելի է ասել Գյումրու համայնքապետարանի ունեցած կառույցներից ամենամեծ եւ հարմար դահլիճն է, սակայն գտնվում է անմխիտար վիճակում։ Համայնքի ավագանու որոշմամբ շենքի վերանորոգման եւ արդիականացման նպատակով հատկացվում է 20 միլիոն դրամ տեղական բյուջեից։ Հիմա տեսնում եք դալիճը, ինչ վիճակի է, ինչ կահավորանք է եւ մնացած բոլոր, չգիտեմ, այդ գեղեցկությունը, շքեղությունը, դալիճի գեղեցիկ լինելը, հարմար լինելը, իմ կարծիքով դա մի խտան է, որը թե ոգևոր է, թե տասատուներին, թե երեխաներին, թե ով որ հյուրախաբերով գալիս է այստեղ համերգների։ Կառուցումից հետո երաժշտական սրահը կհյուրընկալի 200-250 հանդիսատեսի, կկազմակերպվեն դասական երաժշտության միջոցառումներ, որակի նոր նշաձող սահմանելով, ասում է Գյումրու քաղաքապետարանի մշակույթի և երիտասարդության հարցերի բաժնի պետը։ Շուտով կհայտարարվի մրցույթ, կսկսվեն շինարարական աշխատանքներ, հուսամ, որ կարճ ժամկետներ անց մենք կկարողանանք հրաշալի այս քաղաքում ունենալ կամերային դահլիճ։ Հաջորդ կարևոր նախաձեռնությունը կիրականացվի Գյումրու Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերի պատկերասրահում, կտեղադրվի LED լուսավորություն և լրացուցիչ ժամանակավոր պատեր, պատկերասրահը կընդլայնի ցուցադրությունը դառնալով Հայաստանում առաջատար և նախադեպ չունեցող թանգարան։ Իմ Հայաստան ծրագրի հետ թանգարանը պատկերասրահը ունի ակտիվ համագործակցություն, սա եւս այդ ծրագրի բաղկացուցիչ մասերից մեկն է, որի զգալի ֆինանսական ներդրումը անում է Իմ Հայաստան ծրագիրը և նախագիծը այնպիսին էր, որ պետք է նաև ունենար համայնքային ներդրում 2 միլիոն դրամի չափով մոտավորապես, որպեսզի կարողանայինք իրականացնել շինարարական աշխատանքները և ունենալ այդ շարժական պատերը նոր ցուցադրության, ավելի ընդլայնված ցուցադրության համար։ Ասլամազյան պատկերասրահը և Գյումրու 4 թանգարաններ կունենան նաև համանման վիզուալ տեսքով և կոնտենտով QR կոդ ծածկագրերով տեղեկատվական թերթիկներ թանգարանների համար տպագրվելիք և տարածման ենթակա ֆլայերները կնպաստեն թանգարանների տեսանելիության բարձրացմանը։ Գյումրու ղեկավարությունը հույս ունի, որ այս նոր նախաձեռնությունները քաղաքի մշակութային կյանքում նոր փոփոխություններ են բերելու։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։